Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, արհեռուստաընկերության եթերում երկրապահ կամավորականների միության մեր հաղթանակը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Նոյեմբերի 28-ին լրանում է լեգենդար 5-րդ բրիգադի կազմավորման 25 ամյակը։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում բրիգադի անցած փառապանց մարտական ուղու մասին պատմող տեսաֆիլմի 3-րդ մասը։ Երբեք չէի կարող պատկերացնել, որքան էլ իմ հավատը եւ հարգանքը մեծ է եղել գնդապետ Բանվեր Գրիգորյանի նկատմամբ, որ ինքը Ղարաբաղից այդ ծանր եւ պատվավոր ծառայությունից հետո կարող էր միանգամից այսքան կամավորական զինվոր այսպիսի վիճակում կենտրոնացնել։ Ես բրիգադայի հրամանատարությունից պետք է շնորհակալություն հայտնեմ, ձեզանից պետք է շնորհակալություն հայտնեմ եւ միանգամից ասեմ, որ 1994 թվականի ամենածանր պատերազմը, երբ Շտամին ամբողջ ճակատով մինչ այդ երևս չեղած թափով արձակման անցավ, այդ պատերազմի ամենամեծ ծանրությունը ի վրա կրեց կամավորական բրիգադան, դուք կրեցինք այդ պատերազմի ամենամեծ ծանրությունը, եւ 94 թվականի պատերազմում, որ մենք պարտություն չկրեցինք, ես դա համարում եմ մեր ամենամեծ հաղթանակը, որովհետեւ պատերազմը երբեք այդպիսի թափ չէր ունեցել եւ այդպիսի ծանրություն չէր ունեցել, եւ այդ ձմեռային էտապում պատերազմի դուք վճռեցիք, հիմնականում դուք վճռեցիք մեր պատերազմի երկը։ Արցախյան պատերազմի ընթացքում 5-րդ բրիգադի մարտիկները պաշտպանել ու ազատագրել են արցախյան շուրջ 100 բնակավայրեր։ Ազգային ազատագրական պայքարի եւ մեր ժողովրդին պարտադրված պատերազմի տարիներին ինքնապաշտպանությունը դարձավ մեր հիմնական մտահոգությունը։ Ինքնապաշտպանության բնազն ու անհրաժեշտությունը մեզ տարան ազգային բանակի կազմավորման գործընթացին, որն անցավ կամավորական ջոկատների հայրենասիրության դրսևորումով եւ որն ի փառս մեր ժողովրդի ռազմաճակատում ավարտվեց հաղթանակով։ Իսկ հետպատերազմյան տարիներին տարածաշրջանի ամենամարտունակ բանակը կազմավորելով, մեր հաղթանակն ու անկախությունը նույնացան մեր ինքնապաշտպանական համակարգի հետ։ Ինքնապաշտպանական համակարգ, որը կայացավ պատերազմելուն զուգահեռ երկրապահ կամավորական ջոկատների գործնեության ու կամավորականությունից կանոնավոր բանակի անցման գործընթացի հետ։ Կամավորականության հիմքի վրա կազմավորված մեր բանակը մեր ազգային մտածողության մեջ վերածվեց ազգային խորհրդանիշի, ազգային հպարտության։ Ազգային մտածելակերպի մեջ տեղի ունեցած այս տեղաշարժի և փոփոխության գործընթացում իր յուրահատուկ դերակատարությունն ունի հանրապետության տարբեր շրջանների երկրապահ կամավորական ջոկատների հիմքի վրա կազմավորված 5-րդ մոտահրաձգային կամավորական բրիգադը։ Արցախյան պատերազմի հատկապես 1993 թվականի վերջին և 1994 թվականի ձմռան ու գարնան ամիսներին լեգենդար բրիգադը արճակատման դուրս գալով հակառակորդի հետ ցույց տվեց, որ կամավորականը, մարտիկը, անգամ ամենածանր պայմաններում պատրաստ է անհնարինը դարձնել հնարավոր՝ հանուն հայրենյաց եզրկների ազատագրման և հանուն հայ ժողովրդի պաշտպանության։ Եվ եթե խաղաղությունը դեռևս չկա, ապա իմացեք, որ երբեք խաղաղության ավելի մոտիկ չեն եղել, և այդ խաղաղությունը դուք եք մոտեցրել, և հաղթանակը դուք եք մոտեցրել, և համոզված եմ, որ սա հաղթանակի ճանապարհին ամենամեծ քայլն է, եթե ոչ վերջին քայլը։ Կեցեք, ձեզ փառք ու պատիվ, դուք շատ մեծ գործ արեցիք։ Ես ձեզ շնորհիվ եմ, որ ոչ միայն կարողացաք պատերազմի ամենածանր հատվածում պարտություն չկրել, այլ կանգնեցնել Շտամուն և հակահարձակման ասնել ու ասնել նոր հաջողություններից տպելով նրանք ծնտի գալ։ Կեցեք, փառք ու պատիվ ձեզ։
հաստանակած զինվորների հաստանակած զորաբանակի ընդունել են մեկել 45-46 թվականին։ Իրոք ձեր արած գործը մեծ էր հայրենիքի համար, հողի համար, ժողովրդի համար։ Դա պետք առաջինը դուք գնահատեք։ Բազեն իրականություն էր ասում, որ ձեր արածը, եթե դուք միջև վերջ չպահեք, այն կթուկողերի պատմությունը կլինի։ Քանի որ լավ որ մեր արած գործը չի վերջացած, ճիշտ է, մեծ գործ ենք արել, չենք վերջացել, դրա համար մենք միշտ էլ պետք ենք մեկս մյուսին, ուրեմն պետք է այնքան պինդ կայունենք, նորմալ մտածենք, որ եթե հանգարց նորից պետք լինենք, միշտ պատրաստ լինենք։ Ու պատերազմի բոլոր թրծված ռազմաճակատի տարբեր հատվածներում իրենց մարտավարական ճկունությունն ապացուցած լեգենդար 5-րդ բրիգադի մարտիկները մարտնչեցին մինչև վերջ։ Մարտնչեցին ռազմադաշտում թողնելով նաև հերոս մարտական ընկերներ։ Քանի հայրենիքի կյանքով մի ծիծաղ դեռ պիտի լսվեր։ Քանի հերոս տղաներ պիտի վայելեին մանկան առաջին ճիճն ու քանիսը պիտի գրեին դեռ չգրված պատմության էջերը։ Ոմանք թողեցին ժառանգներ, ոմանք մայրական արտասուք։ Բոլոր սերունենք ընտանիքներ, եթե մենք չգանք ճակատ, ճակատը գալու է մեզ մոտ։ Ուրեմն առաջերտի մենք պիտի հենց այդ կարոտի սերնելով ընտանիքների պիտի կարողանանք այստեղ էլ ավերին անել։ Նրանք հրամանատարներ էին, նրանք 5-րդի մարտիկներն էին, հաղթանակած բրիգադի մարտիկները։ Այսօր նրանք իրենց ժողովրդի հոգում ու սրտում են, նրանց կենթանի շունչն է թևածում Արցախ աշխարհում, ոգի և ուժ է ներարկում հարազատ ժողովրդին։ Ահա այն կածանները, որով քայլել են 5-րդի մարտիկները, ահա այն քարերը, որոնք որպես բարձ են ծառայել նրանց, ահա այն խաչքարերն ու հուշակոթողները, որոնք անմահացնում են նրանց հիշատակը և ապահովում մշտական ներկայություն ազատագրված հողում, սրբատեղի Արցախում։ Ամենակատարյալ ստեղծագործությունը ազատագրված հողն է, ասում է Սպարապետ Վազգեն Սարգսյանը։ Իսկ ամենակատարյալ ստեղծագործության հեղինակները հայ մարտիկներն են, հրամանատարներն են, 5-րդի քաջորդիները։ Եվ այդ կատարյալ ստեղծագործությունը հավերժ պատկանելու է իր օրինական տիրոջը հայ ժողովրդին։ Որպես հրամանատար ես կարող եմ բոլոր զինվորների մասին խոսել, որ այս տարիների ընթացքում չի եղել մի հատ դեպք, չի եղել մի հատ երևույթ, որ չկարողանան, չպայքարեն ու չհաղթեն։ Քանի որ ես չեմ ուզում անվանական շատ-շատ տղաների մասին խոսել ասել, որտեղ ինձ համար բոլորն էին հերոս, հայրենիքի համար բոլորն էին հերոս։ Իմ համար շատ փառք է եղել ու հաճելի նման զորամասի հրամանատար լինել ու նման հայրենի ասերների հետ շփվել, ճանաչել։ Դրանք ոչ էին, շունչ էին, ոչ թե միայն իրենք էին կարողանում կատարել, այլ բոլորին նորից ոգի տալ, շունչ տալ ու ապացուցել իրենց կյանքի գնով, որ մենք ապրելու իրավունք ունենք, մենք ճշմարտություն ենք ուզում, որ ճշմարտությանը պետք է հասնենք։ Բրիգադայի անձնակազմը եղել են այն տղաները, հայ զինվորները, ովքեր հայրենիքի կարոտի, ընտանիքի, պետության կարոտի վրեժ խնդիր են եղել, դրա համար էլ անպարտելի են եղել, դրա համար էլ ոչ մի բանի չեն ափսոսացել։ Բրիգադայի խնդիրն էր զոհվելուց էլ, ոչ թե պաշտպանության կամ փախնելու ճանապարհով զոհվել, այլ միշտ քաջի պես առաջ գնալ, կուրսկը պահել թշնամուն և թշնամու հարվածից զոհվել։ Բազմաթիվ անգամ առիթ եմ ունեցել շփվելու բրիգադայի սպաների, զինվորների հետ։ Եվ պիտի ասեմ, որ մինչև հիմա ինձ զարմացնում է այդ մարդկանց մարտական ոգին, նրանց նվիրվածությունը հայրենիքին, հողին և նրանց անսասան անկոտրում կամք։ Հաղթանակած երկրում բրիգադի մարտիկները խաչքարեր տեղադրեցին, որոնց արձանագրությունները միշտ էլ մեր ժողովրդի պատմությունն են ներկայացնելու։
պատմություն, որ զետեղված է խաչքարերի վրա ու խաչքարերից մեզ նայող խիզախ նահատակների հայացքների մեջ։ Նրանք ընկան վստահ լինելով, որ կունենան արժանի հետևորդներ, մարդիկ, ովքեր կգնահատեն ձեր վերածն ու կկարողանան հողի համար թափված արյան վաստակած հաղթանակը դարձնել մնայուն։ Զորահրամանատար Մանվել Գրիգորյանը, ով իր մեջ կրում է մեր ժողովրդի վերջին հաղթանակը, ամեն ինչ անում է, որ այդ հաղթանակը լինի մնայուն և որ ամենակարևորն է լինի փոխանցելի։ Եվ այսօր բրիգադի մարտիկների ձեռք բերած հաղթանակը հայոց երկրի սահմանները, քաջ հայորդիների երազանքները վստահելի ձեռքերում են։ Քանզի մեծանում է մի այնպիսի սերունդ, ով հստակ գիտակցում է ձեռք բերածի արժեքը, կարևորում յուրաքանչյուր հերոսի անունն ու հպարտանում նրանց գործած սխրագործություններով։ Մեծանում է պատանի ու երիտասարդ երկրապահների մի ընտանիք, ովքեր ճանաչում են իրենց անցյալը, ովքեր պատրաստ են սերտելու նախնիների ապրած պատերազմի դասերն ու այդ դասերը որպես օրինակ ունենալով իրենց գործնեությամբ դեռ նոր հաղթանակներ պիտի ունենան։ Այսօր ավակ երկրապահ մարտիկները զորավար Մանվել Գրիգորյանի գլխավորությամբ փորձում են ամեն ինչ անել նոր սերունդներին արժեքային ճիշտ համակարգ կտակելու, ունեցածը արժևորելու, հար կեղած դեպքում ընկերոջը սատար կանգնելու, հայրենապաշտություն սերմանելու, արցախյան ազատագրական պատերազմի հերոսական դրվագներն ու 5-րդ բրիգադի և նրա մարտիկների անցած հերոսական մարտական ուղին իրենց մեջ մշտապես կրելու ուղղությամբ։ Նրանք հավատում են այսօրվա երիտասարդությանը, հավատում և վստահում են, որ վաղվա օրը հենց նրանք են կերտելու, իրենց գիտելիքներով ու այն հայրենասեր ոգով, որին մեջ կրում է յուրաքանչյուր պատանի ու երիտասարդ երկրապահ։ Ով նոր սերնդին չի վստահում, ուրեմն ինքն է անվստահելի։ Սա է զորավար Մանվել Գրիգորյանի դիրքորոշումը։ Բրիգադի քաջարի մարտիկներն այսօր էլ այդ նոր սերնդին փոխանցում են այն, ինչ ձեռք են բերել տարիների ու ժամանակի թելադրանքով։ Հավատներ շնչել քեզանից հետո եկողներին, կարևորել հողի ու հայրենիքի կայունությունը, որի համար միշտ էլ կլինեն հերոսներ ծնող մայրեր ու իրենց կյանքը հանուն նոր սերնդի զոհաբերող քաջորդիներ։ Գալիք սերունդը տեր է կանգնելու իր հողին, ամուր է պահելու իր երկրի սահմանն ու պատվով է շարունակելու իրենց հանձնած հաղթանակը ձեռք բերողների անունն ու պատիվը։ Երկրապահ մարտիկները վստահեցնում են, որ մատաղ սերունդը պետք է կրթվի, դասիրակվի պատերազմում հերոսացածների օրինակով, ազատագրված հայրենիք գաղափարը գիտակցության մեջ արթուն պահելով։ Երիտասարդներ, ովքեր փորձում են արժանի հետևորդը լինել, հայրենիքին հաղթանակ ապահոված իրենց հայրերի ու պապերի։ Այսօր երկրապահ կամավորականների միությունը աջակցում է նոր սերնդին, որ հաղորդակից լինի իր հաղթանակած գեներին, իսկ իր անցյալը, պատմությունը, իր հերոսներին ճանաչող մարդը չի կարող հայրենասեր չլինել։ Այսօր զորավարի գլխավորությամբ ավակ երկրապահները նոր սերնդի մեջ սերմանում են հաղթանակած պետության զգացումը։ 5-րդները միշտ սպասված հյուր են պատանի երկրապահների ռազմահայրենասիրական դասընթացներում։ Հայ զինվորն ու սահմանին կանգնած հայորդիները նույնպես թե պատերազմի, թե խաղաղ ժամանակ երկրապահ կամավորականների միության 5-րդ բրիգադի մարտիկների ուշադրության կենտրոնում են։ Ինչպես զորավար Մանվել Գրիգորյանն է ասում, հայոց սահմանամերձ գյուղում ապրող հայը իր ճակատագրով երկրապահ է, սահմանապահ գյուղում ծնված երեխան ի ծն է երկրապահ։
Ժամանակ առ ժամանակ նրանք սահմանապահ գյուղերում են լինում, այն խրամապտերում, որտեղ գիշեր ցերեկ մեր խաղաղքումն են հսկում զինվոր տղաները։ Տեսնելով իրենց ավակընկերներին, սահմանին կանգնած զինվորը վստահությամբ է լցվում, որ մենակ չէ, որ իրենց ազատության, անկախության համար պատերազմած տղաներն են այսօր իրենց կողքին են։ Հարկ եղած դեպքում կրկին զենք կվերցնեն, կքայլեն դեպի նոր հաղթանակի հետքերով։ Այսօր Մամել Գրիգորյանի ղեկավարությամբ գործող երկրապահների ժամանումը զորամաս մեր անձնակազմի համար մեծ ոգի է, անձնակազմի շրջանում նրանք գնալով մարտական դիրքեր կբարձրացնեն մեր անձնակազմի ոգին, որովհետև նախկինում պատերազմի ժամանակ նրանք եղել են առաջնագծում և այսօր էլ առաջնագծում են հայրենիքը պահպանելու, հայրենիքի պատրաստ են հակառակորդի կողմից վտանգը հակառակորդին հետ շպրտելու պատժիչ գործողություններ իրականացնելու համար։ Տարիներ առաջ երկրապահ կամավորականների միության կառույցի մեջ կազմավորվեց 5-րդ բրիգադ ստորաբաժանումը։ Ստորաբաժանման խորհուրդը ստեղծեց Հայաստան 5-րդ բրիգադ հուշամեդալը, որով արդեն պարգևատրվել են բրիգադի բոլոր զոհված մարտիկները։ Իսկ ապրող և իրենց հասարակական ակտիվ գործունեությունը ծավալող մարտիկներն այն ստանում են սովորաբար տոնորերին և բրիգադի կազմավորման տարեդարձներին, որը նույնպես տոն է, հաղթանակած հայորդու տոն։ Բրիգադի մարտիկները այսպիսով միշտ շարքում են, միշտ պատրաստ ծառայել հայրենիքին, և դրա հերթական ապացույցն էր ապրիլյան պատերազմը։ Հինգերորդցիները իրենց սիրելի հրամանատար երկրապահ կամավորականների միության առաջնորդ Մամվել Գրիգորյանի կոչով դարձյալ հաշված ժամերի ընթացքում զենքը ձեռքին հայտնվեցին առաջնագծում։ Մենք այսօր եկել ենք մեր զինվորի, մեր սպայի, մեր հայոց բանակի կողքին կանգնելու, այն բանակի, որ մենք ինքներս ենք սարքել։ Այսօր ձերստեղ գտնվելը թուրքի սարսափազդման բանակ։ Ես իմ մար հպարտալուա, որ մենք այսօր նորից միասին ստեղ շարքում ենք, իմ մար հպարտալուա, որ ես ձերդ եմ։ Այդպես էր երեկ, այդպես է այսօր, այդպես կլինի միշտ։ 5-րդ բրիգադի հետ ճամփա անցած հայորդիները ընդմիշտ պատրաստ են կյանքն ու առողջությունը նվիրաբերել իշահ հայազգի, իբարս Հայաստանի Հանրապետության և հայկական Արցախ պետության։ Արցախը մեր անունն է, Հայաստանը մեր ազգանունը։ Մենք միանգակտելի ամբողջություն ենք։ Շարունակ կրկնում է լեգենդար 5-րդ բրիգադի հրամանատար Արցախի հերոս Մամվել Գրիգորյանը։ 5-րդցիներն էլ հավատարիմ են իրենց երթմանը։ Նրանք խոստանում են, որ անկատար չեն թողնելու նահատակ մարդ ընկերների երազանքը։ Խոստանում են, որ կայացնելու են հզոր աշխարհի առաջադեմ պետությունների շարքում կանգնած Հայաստանն ու բարեկեցիկ պաշտպանված Արցախը։ Երասերուն երկրապահը զորավար Մամվել Գրիգորյանի գլխավորությամբ ակտիվ մասնակցություն ունեցավ Մոնթե Մելքոնյան վարժարանի վերաբացման և Մոնթեի 60 ամյակի միջոցառմանը։ Անվան ռազմամարզական վարժարանը Հայաստանի ազգային հերոս, Ղարաբաղի հերոս Մոնթե Մելքոնյանի ծննդյան 60 ամյակի կապակցությամբ հանդիսավոր շարված է։ Ողջույն ձեզ։ Ողջույն ձեզ։ Ողջույն ձեզ։
Başbakanı որ բացման այս առողությունը նվիրել են Հայաստանի Հանրապետության հերոս, Արցախի հերոս Մոնտե Մելքոնյանի Ուրելյանին։ Արցախյան ազատամարտը նրան բերեց Արցախ։ Մնացած մարդը պատմություն է, Շահումյանի համար մղվող մարդը, մարդուն ու խախու պաշտպանություն համարի Մոնտեյարդերտի վերացելու պատմությունը։ Հայրիկի հանդեպ նա սերը անազնական էր և դա անդունջերի է դարձել հայ ժողովրդի նորագույն պատմության մատյաններում։ Հինգերորդ կամավորական բրիգադի հոբելյանական տարեդարձի արդիվ մի շարք միջոցառումներ են անցկացվում և մայրաքաղաքում, և մարզերում։ Երասերուն երկրապահը պատվով է հիշում լեգենդար բրիգադի մարտական սխրանքները։ Մեր անդրադարձը միջոցառումներին։ Երկրապահ կամավորականների միության Նոր Նորքի տարածքային բաժանմունքի երասերուն երկրապահները ցերեկույթ էին կազմակերպել 5-րդ կամավորական մոտոհրաձգային բրիգադի կազմավորման 25-ամյակի արդիվ։ Բաժանմունքի Արցախյան ազատամարտին նվիրված փառքի սրահում էին հավաքվել երկրապահ կամավորականների միության վարչության անդամներ, երկրապահ ազատամարտիկներ։ Պատանի երկրապահ կամավորականները ներկայացրեցին բրիգադի անցած հերոսական մարտական ուղին, իսկ այն, որ բրիգադը յուրահատուկ և նշանակալից դերակատարություն է ունեցել հայոց բանակի անցած փառապանց ճանապարհի և հայ ժողովրդի վաստակած հաղթանակի մեջ, անուրանալի է։ Զորավար Մամուել Գրիգորյանի հրամանով 5-րդ բրիգադայի 25-ամյակի կապակցությամբ մի շարք մտավորականներ, ազատամարտիկներ և տարբեր խավերի մարտիկ պարգևատրում են տարբեր մեդալներով։ Հինգերորդ բրիգադի վերջին ճակատամարտի ժամանակ թշնամին իր խաժամուժով 6000 զորք ուներ և տեխնիկապես է ԱԱԿ-ին զինված, 1100 մարդով մեկը 6-ի դիմաց 5-րդ լեգենդար բրիգադը հաղթանակ տարավ։ 5-րդ բրիգադի հոբելյանական տարեդարձիներ նվիրված Սպարտակիադան, որի ծրագրում ներառված էին վոլեյբոլի և կրակային պատրաստվածության երկրապահական մրցաշարերը։ Պարոն փոխնախագահ, 7-րդ ռազմամասական Սպարտակիադայի ավարտող թուրի մասնակիցները շարված են Սեգուցով պատանի երկրապահների նախագահ Արյոն Հակումյան։ Ողջույն ձեզ։ Ողջույն բարո։ Երկրապահ կամավորականի ուսանողության նախագահ Արցախի հերոս Հրավար Մամուել Գրիգորյանի անունից շնորհավորում եմ 7-րդ Սպարտակիադայի եզրափակիչ թուրի կապակցությամբ։ Ուրա, ուրա, ուրա։ Երասերուն երկրապահներից բաղկացած թիմերը բաժանված էին 4 ենթախմբերի և ընդգրկում էին Հանրապետության երկրապահ կամավորականների միության բոլոր տարածքային բաժանմունքները։ Նպատակը մեկն էր՝ սերտ ամուր կապերով միահյուսված տեսնել երկրապահական ընտանիքի 3 սերումներին։ Մեկնարկի դուրս եկած թիմերի առաջին ենթախմբում մրցակցում էին Երևանի, Կոտայքի և Արմավիրի երկրապահները։ Երկրորդ ենթախմբում էին Տավուշի, Լոռու և Գեղարքունիքի մարզերի երասերուն երկրապահները։ Երրորդ ենթախմբում եզրափակիչ դուրս գալու համար մրցակցում էին Վայոց ձորի, Արարատի և Սյունիքի երկրապահական թիմերը։ Իսկ 4-րդ ենթախմբում պայքարն ընթանում էր Շիրակի և Արագածոտնի մարզերի Պատանի, Երիտասարդ և Ավակ սերնդի երկրապահների միջև։ Պատանիներն ու աղջիկները սիրով են մասնակցում մրցումներին, ոգևորված են հատկապես աղջիկները։
նրանց ոգևորում է այն փաստը, որ իրենք էլ կարող են եւ կամենում են տղաներին չզիջելով ծառայել հայրենիքին։ Քանի որ դեռ այդպիսի օրեք չկա, որ աղջիկները կարող են ծառայել, դրա համար եկել են երկրպագական կամավորական ակում, որպեսզի մեր հայրենասիրական ոգին այստեղ ներդրենք, ինչպես նաեւ ինչու՞ չէ, կողմ եմ այն փաստին, որ աղջիկները գրած ծառայեն, քանի որ Հայաստանը գտնվում է այնպիսի դրության մեջ, որ իրոք աղջիկների ծառայելու պահանջը։ Ես էլ եմ համաձայն, որ աղջիկները պետք է ծառայեն, որովհետև աղջիկները տղաներից չեն տարբերվում։ Մենք էլ ուզում ծառայենք, որ մեր զինվորների եւ օրոր եղբայրների կողքին կանգնենք։ Մեր երկրում ռազմաբժշկական վարչությունը ձևավորվել եւ կայացել է պատերազմի տարիներին։ Բրիգադի կազմավորման 25-ամյակի միջոցառումների շրջանակում հերասերուն երկրապահները եղան նաեւ զինվորական հոսպիտալում։ Ռազմաբժշկական աշխատողի օրվա արդիվ շնորհավորեցին հոսպիտալի անձնակազմին երկրապահական մեդալներով եւ պատվոգրերով պարգեւատրելով իրենց առաքելությունը մշտապես անձնվիրաբար կատարող բուժաշխատողներին։ Եվս մեկ անգամ կամենում երկրապահ կամավորականների անունից շնորհավորել բուժ ծառայողների մասնագիտական տոնի արդին, ինչպես նաև շնորհակալություն հայտնել, որ մեր ժողովուրդը, մասնավորապես երկրապահ կամավորականների զոհված անհայտ կորացական ազատամարտիկների ընտանիքները մշտապես որակյալ բուժողություն են ստանում, մշտապես ունեն ձեր հոգատարության կարիքը։ ԵԿՄ վարչության նախագահ Արցախի հերոս զորավար Մամել Գրիգորյան։ Մեզ բոլորիս ինչ եմ ցանկանում, ցանկանում եմ ամբողջությամբ ծառայություն, ընտանեկան մեծագույն խաղաղություն, եւ որ ամենակարևորն է, մեզ վստահված հիմնական խնդրում, հիմնական գործում դա հիվանդներին առողջություն պարգևելն է, կավանանք փառքով, պատվով մեր առջև դրված խնդիրը կատարենք։ Երկրապահ պատվիրակները հանդիպեցին նաև հոսպիտալում բուժվող զինծառայողներին։ Զորավար Մամել Գրիգորյանի կողմից ծառայության մեջ աչքի ընկած զինվորներին երկրապահական պատվոգրերով պարգևատրելով տղաներին մաղթելով շուտապույտ ապաքինում։ Հաղորդաժամը կավարտենք ավանդական փառք նահատակած շարքով, որն ինչպես միշտ ներկայացնում են պատանի երկրապահները։ Ժամանակը ծնում է իր հերոսներին։ Հիշենք այն հայորդիներին, ովքեր հերոսի մահով ընկան մարտի դաշտում։ Փառք ու պատիվ ձեզ, անմահ մարտիկներ։ Հիշենք բոլորին անուն առանուն։ Արարատ քաղաքից ազատամարտիկ Գրիգոր Սերոփի Դովլաթյանը 1988-ից մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանությանն ու Արցախի ազատագրմանը։ Կռվել է Երասխավանում, ապա 1992 թվականի սեպտեմբերին ջոկատի հետ մեկնել է Լաչին, մասնակցելով Լաչինի միջանցքի ազատագրման համար մղված մարտերին։ Այդ մարտերից մեկի ժամանակ 1992 թվականի սեպտեմբերի 28-ին անհայտ կորել է։ Գրիգոր Դովլաթյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Մարտունու շրջանի ճարտար գյուղից Ռուբիկ Ջավադի Ազիզյանը 1992 թվականին ծառայության է անցել Արցախի Հանրապետության երկրորդ պաշտպանական շրջանում որպես հրաձիկ։ Մասնակցել է Ֆիզուլի, Գևորգավանի եւ մի շարք այլ բնակավայրերի համար մղված մարտերին։ Զոհվել է 1994 թվականի հունվարի 7-ին Սիփան 2 դիրքում։ Ռուբիկ Ազիզյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Արարատի մարզի Վեդի քաղաքից ազատամարտիկ Վահագն Արտաշեսի Գասպարյանը մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության ու Արցախի ազատագրմանը։ Աշքի ընկել Ֆիզուլի քաղաքի ազատագրման մարտերում, մասնակցել է Մարտակերտի շրջանի Մաղավուս Հակոբ Կամարի գյուղերի ազատագրմանը։ Զոհվել է 1994 թվականի ապրիլի 25-ին Հակոբ Կամարի բնակավայրի հարակից վարձունքն ազատագրելիս։ Վահագն Գասպարյանը պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով։ Ստեփանակերտ քաղաքից Ֆելիքս Աշոտի Աբաղյանը Արցախյան պատերազմի առաջին իսկ օրերից ծառայել է հակաօդային պաշտպանության գնդում, այնուհետև տեղափոխվել է կենտրոնական պաշտպանական շրջան։ Մասնակցել է Հակոբ Կամարիում, Առաջաձորում, Օմարում ծավալված կատաղի մարտերին։ Զոհվել է 1994 թվականի մարտի 3-ին Ֆիզուլի գրակակետի վնասազերծման ժամանակ։ Ֆելիքս Աբաղյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Արարատի մարզի Վեդի քաղաքից ազատամարտիկ Մարտին Խաչիկի Վարդանյանը որպես կամավորական երկրպագ ջոկատի կազմում մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության ու Արցախի ազատագրմանը։
Զոհվել է 1992 թվականի մայիսի 18-ին Հիրասխավանում մարտական գործողության ժամանակ։ Մարտին Վարդանյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Շուշիի շրջանի Քարինտակ գյուղից Ադելա Բաբկենի Աբրահամյանը, կամավորագրվելով հայրենի գյուղի ինքնապաշտպանական ջոկատին, մասնակցել է Արցախի ազատագրմանը։ Զոհվել է 1992 թվականի հունվարի 26-ին Քարինտակի պաշտպանության ժամանակ։ Ադելա Աբրահամյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Արարատի մարզի Վեդի քաղաքից ազատամարտիկ Գուրգեն Խորենի Չիլինգարյանը որպես կամավորական երկրապահ ջոկատի կազմում մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության և Արցախի ազատագրման համար մղված մարտերին։ Մարտական ճանապարհը սկսել է Երասխավանում, ապա մասնակցել է Տիգրանաշենի, Գորիսի և այլ բնակավայրերի համար մղված մարտերին։ Անհայտ կորել է 1992 թվականի սեպտեմբերի 28-ին Լաչինի Միջանցքի ազատագրման ժամանակ։ Գուրգեն Չիլինգարյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Շուշի քաղաքից Սերգեյ Եղիշեի Աբաղյանը կամավորական ջոկատների կազմում մասնակցել է Արցախի ազատագրման ու պաշտպանության համար մղված մարտերի։ Արիության ու մարտական գործում ձեռք բերած հմտությունների շնորհիվ ընկերների կողմից միանշանակորեն հրամանատար է հռչակվել։ Ուներ կապիտանի զինվորական կոչում։ Սպանվել է 1994 թվականի հոկտեմբերի 28-ին Քարինտակում անհայտ հանգամանքներում։ Սերգեյ Աբաղյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Արարատի մարզի Վեդի քաղաքից ազատամարտիկ Արտակ Մաքսիմի Խաչատրյանը 1993 թվականի հուլիսին որպես հայոց նորաստեղծ բանակի զինվոր մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանությանը և Արցախի ազատագրման համար մղված մարտերին։ Զոհվել է 1994 թվականի փետրվարի 24-ին Մարտակերտի շրջանում։ Արտակ Խաչատրյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Ստեփանակերտ քաղաքից Արկադի Անդրանիկի Աղաջանյանը 1990 թվականին կամավոր զինվորագրվել է Ջիվան Աբրահամյանի հրամանատարությամբ գործող երկրապահ կամավորականների ջոկատի։ Մասնակցել է Շահումյանի շրջանի գյուղերի պաշտպանությանը։ 1992 թվականին մասնակցել է Ասկերանի Մարտակերտի շրջանների գյուղերի համար մղված մարտերին, Շուշիի ու Լաչինի ազատագրմանը։ Զոհվել է 1992 թվականի օգոստոսի 22-ին Մարտակերտի շրջանի Դրմբն գյուղի պաշտպանության ժամանակ։ Արկադի Աղաջանյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Նրանք մարտնչել են հանուն հայրենիքի, հավերժ փառք նահատակներին։ Մեր հաղթանակը հաղորդաշարին կարող եք հետևել ամեն կիրակի ժամը 16:30-ին և ամեն երկու շաբթի ժամը 15:45-ին և 1:20-ին։ Հաղորդաշարի թողարկումները տեղադրվում են նաև ekm.am կայքում տեսանյութեր բաժնում։ Մինչ հաջորդ եթերաժամը, սակայն, Ար հեռուստաընկերության եթերում կարող եք հետևել ռեժիսոր Իրինա Օհանյանի հեղինակած ֆիլմին, նվիրված լեգենդար 5-րդ բրիգադի անցած փառապանց մարտական ուղին։ Ֆիլմի առաջին, երկրորդ և երրորդ մասերը համապատասխանաբար կարող եք դիտել նոյեմբերի 28-ին և 29-ին ժամը 15:05-ից և նոյեմբերի 30-ին ժամը 15:15-ից։ Ցտեսություն և ամենայն բարի ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։